Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Սիրելի գործընկերներ, ինչպես տեսաք, իրավական հիմնավորումները, անգամ դատարանի ֆիքսածը բերեց նրան, որ եւս մեկ անգամ ապացուցվեց, որ ՀԵՑ-ը խլելու գործընթաց է եւ քաղաքական է ամբողջովին։ Ինչի համար եմ սա ասում։ Նախ դատարանը որոշում է այդ գիշերվա, իհարկե մեծ կապ ունի, այսպես շատ արագ, մոտավորապես 13 ժամ փոքր ընդմիջումներով ընկալելու խնդիր ունի, բնականաբար ապացույցները անհատական հետազոտելու խնդիր ունի եւ այլն եւ այլն, չցանկանալով թիրախավորել դատարանին, բայց քաղաքականը անմիջականորեն ապացուցվեց։ Անմիջականորեն։ Մի քանի օրինակ ձեզ բերեմ, գործընկերս, ինչպես նշեց, իրենց ժամանակվա խախտումները բերում վերագրում էին մեզ եւ ովքեր ուղիղ եթերը տեսել են, շատ ծիծաղելի վիճակում էին հայտնվում հանձնաժողովի ներկայացուցիչները, օրինակ բերել էին ապրիլ-մայիս ամսվա կատարած մեր ստուգողական աշխատանքները, օրինակ բյուջետային հիմնարկների հետ կապված։ Ներկայացրել են, մենք ասում ենք, բայց դա, այսպես ասած, նախկինների ժամանակ է եղել, ասում են, հա, բայց դա եղել է, ասում ենք, բայց դե քթել ենք, պատժել ենք, ասում են, կապ չունի, եղել է։ Եվ այդ ամեն ինչը կամ, ասենք, այս պահի դրությամբ իմ ինֆորմացիայով ժամանակավոր կառավարիչի օրոք մոտավորապես 1500 ուշացած նոր միացման գործ կա։ Դրա մասին ոչ մեկ չի խոսում։ Հանձնաժողովին ասում ենք, դուք տարին երկու անգամ մոնիտորինգ, մի երկու-երեք հատ էլ վարույթ, այսպես պլանը դրած վիճակով, երկու-երեք հատ էլ վարույթ եք միշտ հարուցել։ Ու մոտավորապես 8 ամիս է ժամանակավոր կառավարիչն է, մոնիտորինգ արել եք՝ ոչ, վարույթ հարուցել եք՝ ոչ։ Հիմա որոշել ենք մտնենք մոնիտորինգի, այսինքն այդ քարտ բլանշը, որ տրվել է ժամանակավոր կառավարչին, ընդամենը փորձել վախեցնել կամ ճնշել Սամվել Կարապետյանը եւ երկրորդը որպես ընտրական ռեսուրս օգտագործել։ Հիմա հասարակ օրինակ, նույն մարդիկ, մի քանի անգամ շեշտել եմ, կհիշեք, նույն մարդիկ մեր ժամանակ տալիս են հաշվետվություն անջատումների վերաբերյալ, նույն երկու անձը։ Հետո կառավարչի օրոք նույն երկու անձը փոխում են իրենց տված հաշվետվությունը եւ տալիս են նույն ժամանակահատվածի համար նոր հաշվետվություն, ըստ որի մենք խաբել ենք հանձնաժողովին, այսպես ասած։ Եվ այդ նույն երկու անձը այսօր աշխատում են ՀԵՑ-ում։ Հետևությունները թողնում եմ մեզ դիտողներին եւ ձեզ։ Հիմա 70 եւ ավելի միլիարդ շահույթ ունենալու դեպքում մարդը չի վերցրել իր շահույթը։ Ես ձեզ պատճառն էլ կարող եմ ասեմ, որովհետեւ այդ շահույթը չվերցնելը ենթադրել է շահույթը օգտագործել ներդրումների նպատակով։ Հիմա, երբ որ մարդ այսպես միլիոն դոլարով, որ հաշվենք, 180-200 միլիոն դոլար շահույթ ունեցող մարդը տվել է ամենաշատը 50 միլիոնի երաշխիք եւ ասում են, ինչի ես տվել, եթե, նու ավարտ չի ավարտվել, այսպես ասած, այդ գործողությունը։ Հիմա շատ կարևոր երկու հանգամանքի մասին եմ ուզում խոսել, որպեսզի մեր հայրենակիցները ուղիղ եւ ուշադիր լսեն եւ հասկանան, որ իրենց խաբել են, ինչպես միշտ ես ասում եմ։ Եթե հիշում եք, մի փոքրիկ շոու բեմադրվեց, փոքրիկ խմբակի ղեկավարի եւ ժամանակավոր կառավարչի մասնակցությամբ, համար 1 մասնաշենքում զեկուցում էր ՀԵՑ-ի հետ կապված այդ թեմաները, եւ այնտեղ այսպիսի արտահայտություն եղավ, կարող ենք, բառերը չեմ կարող հիշել, բայց միտքը հետեւյալն էր, որ կարող ենք ենթադրել, որ այդ համակարգը ջնջվել է ինչ-որ բան թաքցնելու համար։ Այնտեղից պատասխանը հնչում՝ այո, կարող ենք։ Դատարանը ֆիքսեց, որ այդ համակարգը չի ջնջվել նախ առաջին հերթին, այսինքն չկա ապացույց, որ դա ջնջվել է, նախ դիտավորությունը բացառում էր, եւ երկրորդը չի էլ ուսումնասիրել ընդհանրապես արդյոք ջնջվել է կամ արդյոք վերականգնում է ենթակա է, թե ոչ։ Դա մի սուտ, ուղղակի սուտ, բառից բուն իմաստով, թող դատի տան, թող հերքեն, չգիտեմ ինչ անեն։ Երկրորդ հանգամանքը հավելագրումների հետ կապված, երբ որ ճեպազրույցներից մեկի ժամանակ ասվեց, մտել են 3 միլիոն մարդու գրպանը։ Դատարանը ասեց, որ սուտ եք խոսում։ Դատարանը իր որոշումով ասեց, այդ հայտարարողին համապատասխան անձին ասեց, դուք սուտ եք խոսում։ Դա չի հիմնավորվում որևէ ձևով։ Եվ երրորդ շատ կարևոր հանգամանք կա, եթե հիշում եք, փոքրիկ խմբակի շատ ներկայացուցիչներ ուղիղ հայտարարում էին, որ դաժե օրինակներով, չէ՞, կհիշեք, այն ժողովուրդ ջան, այն հոսանքը, որ դուք գումարը տանում վճարում եք հոսանքի համար, այդտեղ նաև ներառված են այն վարկերը, որոնք վերցրել են, այդ տոկոսները, որոնք տրվել են եւ այլն եւ այլն։ Մի քանի անձ կա, չեմ ուզում իրենց անունները տալ, ուղղակի իրենք լավ գիտեն, դուք էլ գիտեք, ովքեր են այդպիսի բաներ հայտարարել, եւ ՀՄԵԿ-ի եթերում, եւ ազգային ժողովում եւ այլն եւ այլն։ Հիմա հարց. արդյոք այդ մարդիկ, երբ որ խոսում են տղամարդկությունից, չէ, ասում են տղամարդ են, գրազեր են որոշում գալ, փոխել գրազի նյութը, փոխել, բերել իրենց ուզածով ներկայացնել, բնականաբար պատասխանը ստացել են մեր գործընկերների կողմից։ Հիմա արդյոք պատրաստ են այդ տղամարդիկ, իմ խնդրանքը ձեզ, ուղիղ հարց տաք, ձեր կողմից ընտրված, թղթի վրա անկախ, բայց փաստացի կախված, կախյալ հանձնաժողովի նախագահ ուղիղ հայտարարեց, որ այդ վարկերի տոկոսները չեն մտնում սակագնի մեջ, այսինքն ինչքան ուզում է վարկ ունենա հեծը, տոկոսները սպասարկում է սեփականատերը իր միջոցներից։ Երկրորդը, ֆիքսեց, որ 3 միլիոն մարդու գրպան չենք մտել, այսինքն չի ապացուցվել։ Երրորդը, ֆիքսվեց, որ ԲԱ համակարգը խափանվել է եւ ոչ մեկ չի կարող ասել դա չի վերականգնվելու։ Ընդ որում խոսվում էր մոտավորապես 70 միլիարդ այսպես փոշիացնելու մասին, չէ՞, այդ համակարգի վրա այդքան գումար է դրվել, եւ եթե այդ համակարգը չի աշխատում, նշանակում է փոշիացվել է եւ այլն։ Հիմա արդյոք այդ մարդիկ պատրաստ են ներողություն խնդրել Սամվել Կարապետյանից, տղամարդավարի, չէ՞, երբ որ տղամարդը սխալվում է, ենթադրվում է պետք է ներողություն խնդրել կարողանա։ Իմ խնդրանքը ձեզ, լրագրողներ, խնդրում եմ, ուղղակի հարցնեք, տղամարդավարի պատրաստ եք ներողություն խնդրել Սամվել Կարապետյանից։ Ձեր, մեղմ ասեմ, Եթե խնդրի, շատ նորմալ է։ Չեք շահելու դրանից։ Չէ, ընդամենը ժողովուրդը կհասկանա, որ իրենք խաբել են կամ, այսպես մեղմ ասած, չեն իմացել, իսկ պետական լուրջ պաշտոնյայի համար չիմանալը եւ հայտարարելը եւս խնդիր է։ Իսկ իմանալ եւ հայտարարելը, Վայ ջան, ամեն դեպքում ես կարծում եմ, որ տղամարդու համար սխալվելու դեպքում ներողություն խնդրելը ճիշտ է։ Իսկ իրենց ներողություն խնդրելով մեր ժողովուրդը կհասկանա ինչ է կատարվում, քանի որ այդպիսի բան տեղի չի ունեցել։ Ընդհանուր առմամբ ես գնահատում եմ հեծի հետ կապված իրավիճակը փոքրիկ խմբակի կողմից պարտված, կոնկրետ այս դեպքում իրենք պարտվել են ու պարտվել են 100%-ով, որովհետև մենք բացի օրինակները բերելուց, բացի այսքան ժամանակ հիմնավորելուց, ապացուցելուց, բոլոր իրենց այսպես բերված թեմաները ճակերտների մեջ ջախջախելուց, կոտրելուց, նաև դատարանը ֆիքսեց այս ամեն ինչը եւ կարծում եմ, բացի շահագրգռված մարդկանցից Հայաստանի Հանրապետությունում չկա այլևս մեկը, որը կասկածի սրա քաղաքական լինելու մեջ։